պատարագ է անելու, ասանք 30 Մայր Աթոռում ինչպես է կարգալույծ եղած։ Հարցը չէ, ասես կարգալույծ ա արվել, ասում կարգալույծ ա արվել։ Ո՞վ է կարգալույծ արել։ Վեհափառին։ Հարց տվողին հարցրեք ով ա։ Չէ, վեհափառին, դուք ասում եք կարգալույծ եղած է։ Սրանք ահավոր են։ Չոբան չասես։ Գիտեմ, գիտեմ։ Ասա դուր Դուք առաքելական եկեղեցու հետևորդ եք, ձեզ համար խնդիր չի, որ կարգալույծ մարդն է։ Մամա ջան, ես ընկա բանի տակ։ Ես չեմ համարում, ինքը կարգալույծ եղած։ Բա ինքը վեհափառի կողմից է ստացել իր քահանայական աստիճանը, նրա կողմից է։ Դու ինչ վեհափառ ես, փրկոտ մորուկա որ ինչա, ինչ վեհափառ։ Ա, կարգալույծ ա նա, ինչ վեհափառ, նա գործակալ ա, ինչ վեհափառ։ Մեկը որ Մեկ ասի, ամոթ ա, մեկ ա։ Պարոն Խաչատրյան, Մայր Աթոռի դեմ այս գործընթացը, արշավը ինչպես եք Սադրում են ձեզ, անցի ախտե, Պարոն ես հրա Խաչատրյան, պատասխանես, սադրում են, նա տականք ա, Գարեգինը տականք ա, գործակալ ա։ Սրբապիրս ա։ Դա քաղաքացու կարծիքն է, իսկ ձերը արտահայտվում վեհափառի հասցեին։ Սեփական բարդակ Իսկապես խնդիր Պարոն Խաչատրյան, դուք երբևէ վեհափառի մատուցած պատարագին մասնակցել եք։ Իսկ տեր, նա կարգալույծ եղած Տեր Արամի պատարագին սա առաջի անգամն է Ստեփան Ասատրյանին։ Նիկոլ Փաշինյանի հորդորով եք եկել։ Ոչ։ Պարոն Խաչատրյան, Ստեփան Ասատրյանի հորդորով եք եկել։ Պարոն Խաչատրյան, դուխով Պարոն առաջ։ Խաչատրյան, ձեր երեխաները մկրտված են։ Մի պատասխանի։ Մկրտված են։ Սադրում են։ Տեղյակ չեք, չեք հիշում։ Ինչու չեք անում։ Ձեր երեխաների մկրտությունը իրականացրել է մի հոգևորական, որին օծել է վեհափառ հայրապետը։ Հիմա դուք այս իրավիճակում ինչպես եք պատկերացնում, ինչ պետք է լինի, հա։ Չի պատասխանում։ Շնորհակալ եմ բոլորիդ։